Իրանի նորընտիր նախագահ բարեփոխական Մասուդ Փեզեշկյանի երթմնակալության արարողությունը խորհրդարանում կկայանա օգոստոսի սկզբին։ Այդ մասին հայտարարել է Իրանի խորհրդարանի նախագահության անդամը։ Ինագուրացիայից հետո Իրանի նորընտիր նախագահը 15 օր կունենա խորհրդարանին ներկայացնելու իր կառավարության կազմը վստահության քվեստանալու համար։ Մինչև ինագուրացիան Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեին պետք է թանզիվ կոչվող արարողության ժամանակ հավանություն տա Փեզեշկյանի հաղթանակին։ Նա ի դեպ ընտրություններից հետո հանդիպել է Փեզեշկյանի եւ երկրորդ թեկնածու Ջալիլիի հետ։ 69-ամյա Մասուդ Փեզեշկյանը, ուրբաթ նախագահական ընտրությունների երկրորդ փուլին, ստացել ընտրողների ձայների ավելի քան 53%-ը։